Սարասված աշատայ ասանում, ամեն առաջի նվագողները եղել են հովիրները, նախկինում գործիքը պատրաստել է նաև երեսից, ու նաև կենթանիների ոսկողներից, ձայնը արգավերում ագործիք իրերերի հատվածում, անցքերի միջոցով ազայն է ազավվեցին։ Հիմա մեր սիրելի մեծ վարիկների համար մի հոգիկ հովականչ են մեղետին, որ հոգիկ ճանացին իչ է բոլորը։ Այյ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 յ
հետո մեջում, որ նորից մի անգամ կնվագեն։ Հիմա